Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վաղը Իջմիածնի Սուրբ Գայանե վանքում Սուրբ Պատարագի ավարտին ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ կկատարվի հոգեանգստյան կարգ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Տեր Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանի հիշատակին։ Նույն օրը հոգեանգստյան արարողություններ կկատարվեն նաև թեմերի առաջնորդանիստ եկեղեցիներում։ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանը ծնվել է 1956 թվականին Ստամբուլում, 1977 թվականին ձեռնադրվել է սարկավակ, ապա կուսակրոն քահանա։ 1998 թվականի հոկտեմբերի 14-ին պատգամավորական ժողովի կողմից ընտրվել է Պոլսի հայոց պատրիարք։ 2008 թվականին հայտնի դարձավ, որ Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանը անբուժելի հիվանդություն ունի։ Գահակալության 20 տարի, որից պատրիարքական աթոռին համայնքը ղեկավարելու իրական հնարավորություն ունեցավ ուղիղ դրակեսը 10 տարի։ Երկրորդ տասնամյակը Պոլսո հայոց պատրիարքը անցկացրեց մահճակալին գանված, անգիտակից ու անհաղորդակից իր համայնքի գործերին։ Մեսրոպ Մութաֆյանը Պոլսո հայոց պատրիարքի պարտականությունները ստանձնեց 1998-ին, երբ մահացավ Գարեգին պատրիարքը։ Մեսրոպ Մութաֆյանը այդ պաշտոնի ամենահավանական հավակնորդն էր։ Լավ կրթություն էր ստացել, իսկ 1986-ին ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը նրան օծել էր եպիսկոպոս։ Պոլսո հոգևոր համայնքի ղեկավարությունը Մեսրոպ Մութաֆյանը 1998 թվականին ստանձնեց, նախ որպես տեղապահ, ապա նույն տարվա ընթացքում տեղի ունեցան ընտրություններ և նա դարձավ Պոլսո պատրիարքական աթոռի 84-րդ գահակալը։ Լինել Պոլսի հայոց պատրիարք հեշտ բան չէ, հավասարակշռությունը չխախտելու համար երբեմն նրանից այնպիսի զգուշավորություն էր պահանջվում, որ արված քայլերը շատ հաճախ քննադատության էին արժանանում հենց հայերի շրջանում։ Թուրքական իշխանություններն իրենց հերթին փորձում էին օգտագործել հոգևոր առաջնորդի հանգամանքը իրենց համար ոչ ցանկալի հարցերի քննարկման ժամանակ։ Այդուհանդերձ թուրքական ծայրահեղական շրջանակները Պոլսո պատրիարքի քայլերն ու գործունեությունը վտանգավոր էին համարում և նույնիսկ նրա նկատմամբ մահափորձ ծրագրում։ Այդպիսի մի դեպք բացահայտվեց 2007-ին, պարզվեց, որ ծայրահեղական մի խմբավորում ծրագրել էր մահապորձ իրականացնել նրա նկատմամբ, երբ նա Ստամբուլում ընդունում էր հունաց տիեզերական պատրիարք Բարդուղիմեոս առաջինին։ Զենքն ու պայթուցիկները հայտնաբերվեցին Ստամբուլի մերձակայքում, իսկ ապացույցները խմբավոր մահ ղեկավարի համակարգչում։ 2007 թվականին Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցու բացման արարողությունը թերևս վերջին մեծ միջոցառումն էր, որտեղ Պոլսո հայոց պատրիարքը հրապարակային մասնակցություն ունեցավ։ Եկեղեցու բացման արարողությունը մեծ աղմուկ հանեց, այն պատճառով, որ դա տեղի ունեցավ առանց խաչի։ Թուրքիայի հայոց պատրիարք Մեսրոպ Մութաֆյանը դիմել էր թուրքական իշխանություններին եկեղեցու գմբեթին խաչը տեղադրելու համար, սակայն բացման արարողությունը անցավ առանց դրա։ Թուրքական լրատվամիջոցները հայտնել էին, որ Պոլսո հայոց պատրիարքը չպետք է մասնակցի եկեղեցու բացմանը, սակայն վերջին պահին նա որոշեց մասնակցել և առիթը բաց չթողեց, նշելու, որ թուրքական իշխանությունները պետք է գիտակցեն, որ սա հայկական եկեղեցի է և խաչ անպայման պետք է լինի եկեղեցու վրա։ Հենց այդ օրերին է իմ գործընկեր Արտյոմ Երկանյանը նրա հետ հարցազրույց ունեցել։ Մազան, ինչպես եք գնահատում եկեղեցու հրանարակման պարտը։ Ես կխորին, որ մշակութային արժեքը փրկվեցավ և առաջին անգամ Թուրքիա Հանրապետության պատմության ընթացքին պետական քանցեն վճարվեցավ Աթիկա, այնվեսոր կարելի է նաև թրական կողմեն նայիլ հարցին։ Այդ հարցազրույցից մեկ տարի հետո 2008 թվականի հունիսին անբուժելի հիվանդության պատճառով Մեսրոպ Մութաֆյանը ժամանակավորապես վայր դրեց իր լիազորությունները։ Հայտարարվեց, որ արքեպիսկոպոսը 6 ամսով արձակուրցում է լինելու։ Բայց դրանից հետո Պոլսո պատրիարքը այլևս չվերադարձավ իր պարտականությունների կատարմանը։ Հոգևոր համայնքը գործնականում առանց ղեկավարի էր։ 2009 թվականին Պոլսո հայոց պատրիարք Մեսրոպ Մութաֆյանի առողջական վիճակի վատացման պատճառով պարտականությունը կատարել չկարողանալու համար պատրիարքարանի հոգևոր խորհուրդը որոշեց փոփոխություն մտցնել պատրիարքի ընտրության կանոնադրության մեջ և աթորակից պատրիարքի պաշտոն սահմանել։ Թուրքիայի կառավարությունը բավարարեց այդ մասին պատրիարքարանի ներկայացրած դիմումը և թույլատրեց փոփոխություն մտցնել նախարարների խորհրդի կողմից 1961 թվականին գործողության մեջ դրված պատրիարքի ընտրության կանոնադրության մեջ։
Փոփոխությունից հետո Պոլսո պատրիարքը պետք է ընտրվեր աթորակից պատրիարքի կարգավիճակով։ Այդ կերպ ընտրված անձին կթույլատրվեր կրել պատրիարքի հագուստները։ Միաժամանակ Մեսրոպ Մութաֆյանը նույնությամբ կպահպաներ իր առաջնային դիրքը։ 2009 թվականի դեկտեմբերին Ստամբուլում գումարվեց աթորակից պատրիարքի ընտրությունների անցկացման համար ձևավորված հանձնաժողովի առաջին նիստը։ Բայց թուրքական իշխանություններին ձեռնտու էր համայնքը, այսպես ասած, գլխատված պահելը։ Եվ շրջանառության մեջ դրվեց այն հարցը, թե քանի դեռ պատրիարքը ողջ է, նոր պատրիարք չի կարող ընտրվել։ Քանի որ ըստ կանոնադրության Պոլսի պատրիարքը ընտրվում է ցմա, իսկ հայոց եկեղեցու կրոնական աստիճանակարգում չկա փող պատրիարքի պաշտոն, թուրքական կառավարությունը փոխեց իր նախնական որոշումը և հարմար գտավ աթորակից պատրիարք ընտրելու փոխարեն ընտրել փոխանորդ, որի պարտականությունները հավասարազոր են տեղապահի պարտականությանը։ Պոլսո հայոց պատրիարքարանի փոխանորդ դարձավ Արամ Մաթեշյանը։ Պատրիարքի կոմայի մեջ գտնվելու ընթացքում Պոլսո պատրիարքության հարցը մի քանի անգամ դրվեց, անգամ մեծ աղմուկների պատճառ դարձավ, սակայն վերջնական լուծում չստացավ։ Այս տարիները Մեսրոպ Մութաֆյանը անցկացրեց Ստամբուլի Սուրբ Փրկիչ հիվանդանոցում, այդպես էլ ուշքի չգալով։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Մեսրոպ Մութաֆյանի մահվան կապակցությամբ Թուրքիայի նախագահ Էրդողանի Թվիտերյան միկրոբլոգում արևմտահայերենով գրառում է հրապարակվել։ Խոր վշտով տեղեկացած Թուրքիո հայոց պատրիարք հարգելի Մեսրոպ Մութաֆյանի մահը։ Այս կապակցությամբ կցավակցիմ իր ընտանիքին, հարազատներուն և մեր հայ քաղաքացիներուն, գրված է Էրդողանի պաշտոնական էջում։ Կանանց միջազգային տոնի առիթով Թուրքիայում հազարավոր կանայք դուրս են եկել ամենամյա երթի։ Ցուցարարները երկրի իշխանություններից պահանջել են իրավահավասարություն և ընդվզում բռնության դեմ։ Երթի ընթացքում բախումներ են եղել իրավապահ մարմինների հետ, ոստիկանությունը երթը ցրելու համար արդյունքաբեր գազը կիրառել։